առանձին գործընկերների հետ այս պահին աշխատում ենք նաև իրենց կողմից ներմուծման դեպքում, որ մաքսային որոշակի արտոնությունների շուրջ համաձայնության գալու ուղղությամբ, սա իհարկե մեր արտադրողներին եւս կգա օգնելու եւ նաև նոր շուկաներ գտնելու եւ հետագայում արդեն ավելի, այսպես ասած, կանոնավոր հիմքերի վրա այդ շուկաներ մատակարարումները ապահովելու համար։ Այլ հարցեր կան, հարգելի գործընկերներ։ Պարոն Խոջյան, առաջարկում եմ պայմանավորվել հետևյալի շուրջ։ Հայաստանի Հանրապետությունում արտադրված գյուղատնտեսական ցանկացած ապրանք, որը ունի պատշաճ որակ, արտահանվելու է, անկախ որևէ արհեստական խոչընդոտներից, որևէ շուկայի, որևէ երկրի եւ այլն։ Ես կարծում եմ Հայաստանի Հանրապետությունը բավարար ֆիսկալ պոտենցիալ ունի այդ խնդիրը լուծելու համար, անկախ նրանից, թե ինչ կանեն մեր գործընկերները, ինչով կաջակցեն կամ չեն աջակցի։ Ըստ այդմ, ես կարծում եմ, մենք պիտի հայտարարենք, որ սա առաջին միջոցառումն է, շարքը միջոցառումների մենք կիրականացնենք ըստ անհրաժեշտության, սեզոնայնության, ընդհուպ մինչև գրավոր ընթացակարգով կարող ենք որոշում կայացնել այն պահին, երբ որ մշակումները ավարտեք դուք։